Դուք հիմա պրենկա դարել, ասել այնտեղ մի մարդ ուղարկում են, եկեք ուշադրություն չդարձնեն։ Այո։ Նիկոլ վարչապետ, Նիկոլ վարչապետ։ Ասենք կոռուպցիա, օլիգարխը, ամեն տեղ 200 000 դրամից բանից տալիս ապրում, եկեք, եկեք, հանգիստ, հանգիստ, Լրագրող։ Ես ու տերորիստ չէ։ Տերորիստ եմ ես։ Չէ, չէ, արի, արի։ Ով է ցույց տալու։ Մի բռնեցի։ Հայիկ ջան, ձեզ ուր են տանում։ Ձեզ ուր են տանում։ Չգիտեմ ուր է տանում։ Ով եք դուք, տղեկ։ Ինչի եք տանում։ Ես իմ պահաջն եմ տնում։ Ինչ էիք Իմ երեխու տարեց վառավ, վառել ազատ գյուղում։ Հələ նկարեք հələ սրա։ Նկարում ենք, ասա։ Ախպեր, ես իմ երեխու 10 տարի պահեցի, ճամփեցի բանակ ծառայելու, 25 օր էր մնացել, որ տուն գար։ Ինքը վառեց, թե իրա մարդիկ վառեցին։ Ազատ գյուղում զինվորական կացարանում։ Բոլորս ցավում ենք, խնդիր չկա, բայց հիմա հանգստանում ես։ Հիմա հանգիստ։ Հələ մի հատ պատասխան թող տա։ Ինչի ինքը լավ, առավոտ գիշեր հանա ասա, որ մի բաժակ կոֆեի բանով բենզին լցրին, վառեցին։ Ինքը սուտ է ասում։ Դատարանում քանի անգամ պահանջել ենք, որ գա ցուցմունք տա, չի գալիս։ Ինքը մեզ ընդունեց ծնողներին։ Փոխարենը քիչ առաջ ասում է, որ գումարով գալիս են այսպես եւ մեղադրեց, ասում է. Ախպեր, ինչ ով է ասում, ես Նիկոլ ես Փաշինյանն է Արամ հայտարարում։ Մանուկյանի պապիկն եմ, տղեկ։ Այո, այս վիճակով հարցազրույց ենք անում տիկին Ավանեսյան։ Եթե այս վիճակով առանց ճանաչելու ասում են 200 000 դրամ ուղարկում են, Ազատ գյուղի զոհվածների ծնող է ներկայացել։ Ընդունելի է Նիկոլ Փաշինյանի վարքագիծը։ Ձեզ, հա, ձեզ համար ընդունելի է Նիկոլ Փաշինյանը։ Ինչի՞։ Հենց այդպես։ Ասում եմ, մի րոպե Հա, թողեք հիմա շունչ քաշի։ Հիմա շունչ է քաշում։ Այդ շունչ քաշելը կարելի էր այն ժամանակ լինել, երբ որ բերանը փակելով իրան բերում էին։ Հարգելիս, ես ձեզ ասում եմ, մարդը մի րոպե թող շունչ քաշի, հետո հարց տվեք։ Այդքան եմ Ես իմ ասում։ մասնագիտական աշխատանքը կատարում եմ։ Ավելի լավ կլինի դուք Նիկոլ Փաշինյանի արտահայտության վերաբերյալ գնահատական տաք։ Դուք Ընդունելի ձեր է, թե չէ։ աշխատանքը արեք։ Ընդունելի է, թե չէ, տիկին Դուք ձեր Ավանես։ աշխատանքը։ Ընդունելի է, թե ոչ։ Ես այլևս չեմ Զոհվածի հորը, կացան վառվածի հորը ասում է 200 000 դրամով ուղարկածներն են։ Ընդունելի է։ Շատ լավ։ Ես տանջվում եմ, բայց ինքը մի անգամ չի ելնում ասում, որ էս երեխեքը սենց են եղել։ Ներողություն, հա, ես ճանաչում ենք, մենք լուսաբանել ենք, Մենք էլ ենք բազմիցս էլ գիտեմ, վերջը հա, Ազատ գյուղի կացարանը, Հա։ ես չգիտեի անկեղծ ասած, երբ որ միջադեպը գրանցվեց ձեզ քարշ տալով այսպես փորձում են բերանը, Դե, բերանը ախպեր։ փակելով տանել, այդ ժամանակ Ախպեր, միայն ես իմ ախպերն է, թարգեմ ես։ Գնա։ Ախպեր, ինչի եք հարգում, Արի, հասկաց ես կասեմ։ Ես հո տերորիստ չեմ, ես իմ պահն եմ։ Տղեկ, բոլորի թերն էլ ես լինում է։ Ինչ չես Բոլորի ճանաչել։ թոռներն են, երեխեքն են, էս դևով կլինեն։ Ես քո կողքին եմ ելել։ Հանգիստ։ Առաջ օր Եղել ես, եղել ես, ճիշտ է։ Անտարբեր եմ անցել։ Չէ, Всё։ Ախպեր, բայց ես ինչ եմ ասել։ Հեշտ բան։ Մի ճշտող հարց ընդամենը, ձեր անունը, ազգանունը։ Պաշտոն Գրիգորյան, ես Արամ Մանուկյանի պապիկն եմ, որ 2 տարի ծառայեց, ընդամենը 25 օր էր մնացել, որ տուն գար, ու էլ չարաբաստիկ այդ գիշերը, թե հրդեհից, բայց ինչ հրդեհ, 10 արդեն ապացուցել է կարող էր ես լիշնի ձայնագրություններով, սա բանով 12 րոպե մեջ երեխեքը չեն եղել, բայց ինչ եղան այդ երեխեքը, ու մինչև հիմա էլ դատը չի թողնում, որ ախր գնամ, ասեմ, որ ինքը իմանա, ոչ ընդունում է, ոչ էլ լսում է։ Էս 3 տարի դատավարություն է գնում, հələ ոչ մի բռնված չկա։ Մի հատ սալդատի բռնեցին, որ հերթապահ ա եղել։ Ախպեր, բա այն մյուս այդ բարձրաստիճան, հիմա ասել էի, չեմ ուզում կովիդ բան ասեմ, բա դրանց ինչի չի բռնել։ Ինչի չի բռնում դրանց, ինչի չի բան խրախուսում, որ բան անեն, բացահայտեն այդ դեպքը։ Մի անգամ ոչ օժանդակում է, որ մի անգամ չեն լսել, որ այս բանի Ազատ գյուղի բանը Բացահայտվի։ Отпусти, Դե գիտեմ, դա շունչ քաշի։